Տարբերշուլի ուարգոպս տավդացույս սամինիստրոս միեր գավցելելու ինպորմացիաս, դիտքոսիս Սամխեդրո պոլիցիս գամում ձիեպլեպ մա ուշաբաց գվիան գամիտ գամոգիտ խես։ Հեգյոնուլ խուսպիտալշի մգոպի ռեկրուտի ամտքիցեպցրոմ Հատացույս ամինիստրով մրակրոպիս գանցխադեպաս սիցրու է դա սազուգադոյպիս շեցտոմաշի շեխանիս մծտելու բաղծոդա։ Միրերոմ էլից դացղեպիթի սաբձոլով մումզադեպիս կուրս ալգետիս բազազը գադիոդա պոլկոնիքս Հայնթան թավդացվիս սամինիստրոդա նարավին գոպիլա։ Հառավին նար գոպիլա, բայությում, առավին, սա էրդ։ Դա արձարավին դա կավշիր է բիատ։ Առա, սագամոցի է բողոնիսի է բատ չահատարա, անու կամոգ իտխոտ, տանք իտխաչովուլ է բրիվատ կամոմ